Գրիկ, մի հատ այդ հեռախոսը դիր մի կողմ, հա։ Լսի, փետրվարի 15-ին Լոս Անջելեսում ստենդափը տա։ Արի մի հատ իրար հետ հասկանանք անգլերենդ ինչ մակարդակի վրա է։ Կարողանալու ես Լոս Անջելեսում մարդկանց հետ կոմունիկացվես, թե չէ։ Այ մարդ, ես Լոս Անջելեսում լավ էլ կոմունիկացվում եմ մարդկանց հետ, արխային։ Հա։ Ասենք թե մտնում ես սուպերմարկետ։ Վաճառողին ո՞նց կասես. «Ինձ տվեք երկու շիշ ջուր»։ Բարև ձեզ, ինձ տվեք երկու շիշ ջուր։ Ձեռ ես առնում։ Լոս Անջելեսում անգլերեն են խոսում։ Կյանքս, դու մոռանում ես, որ մենք Գլենդել ենք մնալու։ Ինչ անգլերեն։ Անգլերեն խոսամ մարդիկ չհասկանան։ Հոլիվուդում մենք խոսում ենք հայերեն։ Ճիշտ ես ասում, ոնց է։ Երթվի, դու Գլենդելում անգլերեն ես մարդկանց հետ խոսում։ Ասենք ձևը մոտիկացես մտ գագոձայի անգլերեն ես բանաս։ Գնա պարապի, հա։ Մի արա, մարդիկ կվախենան։ Յա։